Ինչպես հայտնի է, կորիզավոր բջիջների առանձնահատկություններից է թաղանթով պատված օргаنوիդների առկայությունը, սակայն կան թաղանթով պատված օргаنوիդներ, որոնք ունեն առանձնակի հետակրկրություն, օրինակ՝ քլորոպլաստները։ Քլորոպլաստները արկայն բույսերում եւ вороժ ջրի մուրներում։ Քլորոպլաստներում է տեղի ունենում լուսասինթեզի գործընթացը։ Սակայն քլորոպլաստը իր գազմում ունի այնպիսի կառուցներ, որոնք բավարարեն, որպեսզի այն հանդես գա որպես առանձին նախակորիզավոր բջիջ։ Օրինակ, նա ապրունակում է դնթի շղթաներ եւ ունի ռիբոսոմ, որտեղ տեղեկատվական ռնթի հիման վրա կարող է սինթեզել սպիտակուցներ։ Նույնպեսի հետագծություն ունի մեկ այլ օրգանոիդ, այն է՝ միտոկոնդրումը։ Միտոկոնդրումի կազմում նույնպես արկաե դնթ եւ ռիբոսոմ։ Միտոկոնդրում հանդիպում է նաև կենտանական բջիջներում, ինչպես նաև իմ ու ձեր օրգանիզմներում։ Միտոկոնդրումը բջիջներում հանդես է գալիս որպես էներգիայի հիմնական աղբյուր։ Այստեղ թթվածնի օգտագործմամբ միջոցով սինթեզվում է ԱԵՎ։ Այստեղ պատկերվում նկարված է միտոկոնդրումի սխեմատիկ պատկերը ավելի խոշոր բջիջներում։ Այսպես, էվոլյուցիոն կենսաբանները էվոլյուցիա է զբաղվել գիտնականները Տասնյակ տարիներ շարունակ հետաքրքրվել են թե ինչու են այս առանձին օրգանոիդները առանձին վերծրած այդքան նման նախակորիզավոր բջիջներին։ Բնության մեջ նույնիսկ կան առանձին նախակորիզավոր բջիջներ, որոնք գտնվում են այլ բջիջների մեջ սիմբիոտիկ կապի մեջ եւ կառուցվածքով բավականին նման են միտոկոնդրումի եւ քլորոպլաստին։ Նախորդ 60-ական թվականներին Լին Մարգուլիսը հանդես եկավ այսպես կոչված ենդոսիմբիոզիտեսցիա ըստ նրա միտոկոնդրիումի եւ քլորոպլաստի էվոլյուցիոն նախկինները հանդես են եկել որպես առանձին անկախ նախ նախակորիզավոր բջիջներ ըստ այս տեսության մոտ 2.5 միլիարդ տարի առաջ օրինակ գոյություն ունեցել մի այսպիսի անկախ նախ նախակորիզավոր օրգանիզմ, որը կարողացել է սինթեզել էներգիա թթվածնից այսինքն աերոբ քերպով կարողացել է հայտնել էներգիա։ Եթե դիտարկենք մեկ այլ բջիջ, այսպես կոչված մայրական խոշոր բջիջ, որը ենթադրենք ունեցել է այլ թաղանթով պատված օргаնոիդներ, օրինակ կորիս։ Սակայն այս բջիջը չի կարողացել աերոբ քերպով էներգիա ստանալ։ Նրա ողջ նյութափոխանակությունը տեղի ունեցել անաերոբ քերպով։ Հիմա էվոլյուցիոն մի ինչ ժամանակաշրջանում այս խոշոր մայրական բջիջը կլանել է այս մանր նախակորիզավոր բջիջը եւ այս երկու բջիջների միջեւ եղել ունեցել սիմբիոտիկ փոխարաբերություն այսինքն այս մանր նախակորիզավոր բջիջը այս խոշոր մայրական բջիջ կազմում օգտագործելով թթվացին արտադրում էր էներգիա իսկ այս խոշոր բջիջը իր հերթին պաշտպանում էր մանր բջին եւ նրան տրամադրում էր սննդանյութեր այս տեսակ փող կապակցված եւ փոխօկտակար հարաբերություններ ձևավորվեցին այս երկու բջիջների միջև այս փոխհարաբերությունները տվեցին այնքան որ այս նախակորիզավոր բջիջը չէր կարող առለвець գոյություն ունենալ այս խոշոր մայրական բջիջ առկա եւ ժամանակի ընթացքում նա կորցրել է իր դնթի մի հատվածը կամ մի հատված անցել է մայրական բջիջ դնթի կազմի մեջ եւ ստացվել է այնպես, որ նրանք ընդհանուր արմամբ կազմել են մեկ ընդհանուր սիմբիոտիկ բջիջ։ Եվ սա է բացատրում ենդոսիմբիոզի տեսությունը։ Երբ Լին Մարգուլիսը առաջին անգամ այս տեսությունը 1960-ական թվականներին առաջարկել է, ոչ ոք նրան լուրջ չեր ընդունում։ Սակայն հետագայում ուսումնասիրելով միտոկոնդրումի եւ քլորոպլաստի դՆԹ-ների կառուցվածքը այս տեսությունը հաստատվեց։ Էվոլյուցիայի շարժիչ ուժերը դիտարկելիս մենք մեծ տեղ ենք տալիս հաջախ մուտացիաներին եւ փոփոխականության։ Սակայն Լին Մարգուլիսի կողմից առաջարկած ենդոսիմբիոզի տեսությունը ապացուցեց, որ սիմբիոտիկ փոխհարաբերությունը նույնպես կարող է էվոլյուցիոն շարժիչ ուժ հանդիսանալ։ Այսինքն, այսպիսի սիմբիոտիկ փոխհարաբերությունը այս նոր օրգանիզմի համար ավելի բարձր հարմարվողական ունակություններ տվեց։ Եվ սա ապացուցեց նաև որ երկու բջիջների երկու անկախ օրգանիզմների միջև կարող է ձևավորվել այնպիսի սիմբիոտիկ հարաբերություններ, որ դրանք հետագայում այլևս առանձ իրար գոյություն ունենալ չեն կարող